Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան տապանն է, տաղավարում հյուրընկալել եմ քաղաքական գործիչ Վլադիմիր Պողոսյանին։ Մեր հետևորդներին հիշեցնեմ, որ Նոյան տապանի ուղիղ եթերները կարող եք հետևել Նոյան տապանի Patreon-ում, Facebook-յան և YouTube-յան էջերում։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ Նոյան տապանի հրավերն ընդունելու համար։ Պարոն Պողոսյան, տարեվերջի հաղորդումն է, անդրադառնանք վերջի իրադարձություններին և վերջում դուք կասեք ձեր ամփոփիչ խոսքը ընդհանրապես տարին ինչպիսին էր և 26 թվականին ինչ ակնկալիքներ կան։ Նիկոլ Փաշինյանը իր սոցիալական էջում, սոցցանցի իր էջում նոր գրառում է արել. «Ժամանակ չունեմ, հետևաբար պետք է գործեմ անշտապ»։ Կարծես թե իրար հակասող, եթե ժամանակ չունի, ինչու անշտապ, և որ գործընթացների մասին է խոսքը ձեր կարծիքով, և ինչու պետք է անշտապ լինի այդ ամեն ինչը, սա արդյոք նոր ազդակ է սպասվող քաղաքական որոշումների հետաձգման մասին և ինչի մասին է ընդհանրապես։ Սա կարդալով դուք ինչ կհասկանայիք։ Դե ասում է էլի մարդ, ամեն օր մի բան ասում է։ Բայց ասում է, սա շարքային քաղաքացու գրառման մասին չէ խոսքը, սա երկրի վարչապետի մասին է և գիտենք, որ իր սոցիալական էջերում Նիկոլ Փաշինյանը հենց այնպես գրառումներ չի անում։ 18 թվից հետո, որ դրանք եկել են իշխանությունը վերցրել են, այսինքն իրանց որ տվել են այդ իշխանությունը, եթե մենք սենց նայենք, գնանք մի քիչ 7 տարի հետ, մենք կնայենք, որ եթե Նիկոլ Փաշինյանը ինչ-որ իրան Facebook-յան էջում կամ YouTube-յան կանալում ինչ-որ մի բաներ է ասում, նու կարող 100 հազար հոգի մարդ է նայում։ Հիմա 2-3 հազար մարդ չի անցնում։ Այդ կանալ Վստահ եք։ Միլիոն տոկոս։ Հետևում ենք։ Այդ նշանակում է, որ արդեն նայեք, ամենամեծ սխալ Նիկոլ Փաշինյանին այս բանը, որ 1000 անգամ ասել եմ, քիչ խոսա։ Երկրի ղեկավարը, այսինքն ոչ թե երկրի ղեկավարը, վարչապետը, մենք պիտի հասկանանք, չէ՞, ինքը երկրի ղեկավարը չի, ինքը նշանակած մարդ է, իրան հայ ազգը չի ընտրել որպես երկրի ղեկավարը, իրան պարլամենտն է նշանակել, չէ՞։ Մենք էլ սահմանադրությունը օրենքի համաձայն պարլամենտական երկիր ենք։ Այսինքն, եթե սենց վերցնենք, Ալեն Սիմոնյանի ստատուսը ավելի բարձր է, քան վարչապետին, եթե սենց վերցնենք։ Իրան նշանակում են։ Խոսք օրինակ, որ ֆիրմայում նշանակում են, որ տնօրենը դու ես։ Նույն տնօրենն է, բայց երկրի ղեկավարը չի։ Ինքը դաժե գլխավոր հրամանատարը չի։ Գիտեք, չէ, որ գլխավոր հրամանատարը պաշտպանության նախարարն է, պաշտպանության օրենքի մասին համաձայն, պաշտպանության նախարարն է գլխավոր հրամանատար։ Մարդիկ ասում են գերագույն, գերագույն բառ էլ չկա, նախ եւ առաջ։ Դե ամենամեծ սխալ բանն Նիկոլ Փաշինյանը, որ ամեն օր խոսում է։ Բայց սա ինչի մասին է, հիմա ինչի մասին է խոսում, ժամանակ չունի։ Իրան ինքը այդ ինքնավստահությունը կորցնում է, իրան այդ էներգիան է պետք։ Ինքը որ խոսում է, այդ էներգիան է ստանում, որ լսեն, անդադ լինի բանի մեջ, կենտրոնի մեջ լինեն, անպայման իրան ուշադրության կենտրոնի մեջ լինեն, որ իրան լսեն, ինքը հասկանում է, բայց ինքը որ մտնում է նայում է, խոսք օրինակ 3000 լայք, 2000, 3000 հոգի մարդ է նայում։ Խոսք օրինակ հիմա ես որ խոսում եմ, ինձ ավելի շատ են նայում կամ իրան։ Տարբեր մարդիկ էլ որ խոսում են։ Նկատի ունեք ոչ մի քաղաքական որոշման մասին այստեղ Նայեք, նույն ինչ որ կատարում է եկեղեցու հետ։ Չնայած ես վերջ անգամ որ հավաք սա գնացել Էջմիածին, ես էլ եմ գնացել։ Եվ դուք որ կողմից էիք։ Եկեղեցու կողմից եմ ես, ոչ թե սատանայի կողմից եմ։ Ես Գարեգին երկրորդ, ոչ թե Գարեգին երկրորդի կողմն եմ։ Այ հայ առաքելական եկեղեցու։ Ինստիտուտի կողմն եմ ես։ Այդ ինստիտուտն է, ամենաբարձր ռեյտինգի ինստիտուտն է։ Մենք երկու բարձրագույն ռեյտինգի ինստիտուտ ունենք։ Առաջի համար մեկը բանակը, երկրորդ եկեղեցունն է։ Գիտեք, այդ չի նշանակում Սուրեն Պապիկյանի ռեյտինգը բարձր է, չէ, բանակի ռեյտինգը բարձր է, միշտ հայ ազգի համար բանակը ուրիշ դեր է խաղում։ Դրա համար Նիկոլ Փաշինյան որ չի խոսում, թեկուզ պարլամենտում ելույթներ է ունենում ամբիոնից որ խոսում է, կամ իրան Facebook-յան էջում, ինքը էներգիա է ստանում։ Բայց մեկ բա որ լսում ես ինչու մասին է խոսում, ամենակարևորը ինչու մասին է խոսում, այնտեղ խոր բաներ չկա, բոշ դատարկ բաների մասին է խոսում։ Ինքը այդ եկեղեցու այդ օպերացիան, որ ես ասում եմ, այդ օպերացիան է։ Իրան եկեղեցու չի հետաքրքրում ընդհանրապես։ ուղղակի ինքը ուրիշ ճանապարհով է տանում, ուրիշ գործերից։ Այսինքն շեղում է ճանապարհից, այս ուշադրության կենտրոնի տակ է դնում, որ մարդիկ մտածում, բա եկեղեցու ոչ ասում է, բա իրեն եկեղեցու չի հետաքրքրում։ Սաղ ասում են եկեղեցու գնում են Էջմիածին, մտածում են, ասում են, բա այդ ինչ են անում, բա այս մոմենտում, որ մինչև մենք զբաղվում ենք սաղ եկեղեցու հետ, ինքը ուրիշ գործերով է զբաղվում։ Այսինքն այս գրառումն էլ շեղում է, շեղում է։ Իսկ ինչից է շեղում։ Դուք ինչ մտավախություն ունեք, որն է շեղման թեման։ Այն գործերը, որ դրանք առաջ են տանում, կապված Ադրբեջան Թուրքիայի հետ, Ռուսաստանի հետ, որովհետև դրանք համատեղ աշխատում են, Ռուսաստան, Ադրբեջան, Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան, Հայաստան, Թուրքիան, էդի համատեղ ծրագիրն է։ Վերջ անգամ, որ մի քանի օր առաջ գնացել է Մոսկվա կամ Սանկտ Պետերբուրգ, Պուտինի հետ է հանդիպել, Պուտինն ասում է, ես ողջունում եմ, որ այդ ճանապարհները բացում ենք, բան, պարզ երևում է բենեֆիցիարը ով է։ Ում համար է պետք այս ճանապարհը։ Ես ասում եմ, այս ճանապարհները Հայաստանի համար պետք չէ, Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ, ընդհանրապես պետք չէ, դեռ մենք ոչ մի օգուտ չենք ստանում։ Բայց նայեք, բայց ռուսների համար այդ շատ կարևոր ճանապարհն է, որովհետև նայեք, Թուրքիան ոչ մի սանկցիայի չի միացել, չի պահպանում սանկցիաներին։ Այսինքն ես դες ասում վստահաբար եմ ասում, ասում եմ այն ինչ որ ես գիտեմ։ Տարբեր ռազմական բաներ են ստանում Ռուսաստան Թուրքիայից, Ուկրաինայի դեմ։ Թուրքիան հիմա ինչ անում։ Ռուսներին էլ է ուղարկում, ուկրաինացիներին էլ։ Թուրքիան ինչ անում։ Դա թուրքական դիվանագիտությունն է։ Էդի սենց երկու ձեռքով միանգամից։ Ավելի խոր բաներ կա։ Ինչքան դրանք երկար գտնվեն պատերազմի մեջ, համ Ռուսաստան, համ Ուկրաինա, այսքան էլ ձեռնատու է Թուրքիային։ Ինչու՞։ Որովհետև երկու կրոսյաներ ազգ են, չէ՞։ Երկու սլավոնական ազգ են։ Երկու ազգը գտնվում են Սև ծովում։ Ու մենք գիտենք ուշքը միտքը Էրդողանին ու Թուրքիային Կրիմն է։ Իրանց պետք, այսինքն Թուրքիային պետք է համ Ռուսաստանը թուլանա, համ Ուկրաինա։ Ու ինքը հանգիստ իրան, սենց ասեմ, սև գործ Սև ծովում անի իրան գործերը։ Այդ Թուրքիան սենց քաղաքականություն է տանում։ Թուրքիան ոչ մի սանկցիայի հետ չի միացել։ Այսինքն Ռուսաստանը ինչ ուզում է ուղարկում է Թուրքիային, Թուրքիան էլ ուղարկում է ինչ որ պետք է Ռուսաստանին։ Այդ հիշում եք երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ այդ լենդ-լիզը, որ ամերիկացիք ուղարկել են այդ սովետական միության համար ապրանքներ, այս տարածքով անցել, ռուսները շատ լավ գիտեն։ Ու ռուսների համար այս տարածքը պետք է ամբողջ այս սանկցիային անցնում են։ Դրա համար այս ճանապարհը նախատեսված է եղել մինչև Ուկրաինայի պատերազմը։ Հատուկ այդ օպերացիան ստեղծել են ստեղ։ Այսինքն տրիփի ճանապարհի մասին է խոսքը։ Տրիփի ես չգիտեմ տրիփի ճանապարհը ինչ է, դա բժշկական ինչ որ անուն են դրել մի հատ։ Դե Թրամփի անունն է կրում։ Հա, դե շատ Հենց այդ ճանապարհի մասին է խոսքը, որ մինչև պատերազմը վիրոլոգների բանն է դա։ Վեներոլոգիայի անուն են դրել, չգիտեմ, այդ սենց տիպի բան։ Այդ ճանապարհի մասին է խոսքը, որ մինչև ուկրաինական պատերազմը արդեն նախագծված է եղել այդ 15-16 թիվ, այո։ Դրանք հաշվարկվել են, որ մտնեն պատերազմի մեջ, ամբողջ ճանապարհները փակելու են։ Դրա համար ես ասում եմ, հաշվարկով է արել Ռուսաստանի Դաշնությունը եւ Թուրքիան։ Նախ եւ առաջ։ Ասում եք ծրագիրը նախատեսված է։ Սկզբից ռուսներ։ Հետո դրանք պայմաններ են ստեղծել, ձգել են Թուրքիային բանակցությունների մեջ, հիշում եք, հատուկ պրովոկացիա են արել, որ թուրքերը ստիպված են եղել այդ ինքնաթիռը ոչնչացնեն ռուսական Սիրիայում, հիշում եք, որ սահման անցավ, այդ Սու-24 օդաչուին սպանել են։ Ռուսները այդ էսկալացիայի պլանկեն բարձրացրել են։ Հիշում եք այս բան, ասեն տուրիստներ չեն գնացել, Ռուսաստան ասում է այլևս Թուրքիայից ապրանքը չենք ստանում, թուրքերը սկսել են տուժվել, բան, հետո մտել են Սիրիա, որ Սիրիա մտել են, պայմաններ են ստեղծել, որ Թուրքիան ստիպված լինի իրանց հետ բանակցերի մեջ նստի, բանակցերի սեղանի շուրջ նստի։ Ինչ են արել ռուսներ։ Ձգել են թուրքերի այդ բանակցությունների մեջ, Հետո պայմանավորել, արի Սիրիայում պայմանավորվենք։ Ես ու դու համատեղ աշխատենք։ Հետո ռուսներ մտել են Լիվիան Խաֆտարի կողմից, գեներալ Խաֆտարի մոտ։ Այնտեղ էլ պայմանավորել են Թուրքիայի հետ համատեղ աշխատենք։ Հետո մտել են Կենտրոնական Աֆրիկան, որտեղ թուրքերը եղել են համատեղ ԻԳԻԼ-ի հետ։ Հետո այդ որ սամոլյոտ են ոչացրել այս բան, ռուսները սկսել են այդ պլանկեն բարձրացրել են, էսկալացիայի պլանկեն բարձրացրել են։ Հետո ռուսները ասում են, ուրեմն լսեք։ Հաստատ Էրդողանի հետ պարզ են եղել դրանք։ Ազնիվ խոսացել են։ Ուրեմն ասել են, որ այս ճանապարհը ինձ պետք է։ Ամեն մեկը իրան շահեր ունի։ Թուրքիան Տուրան է ստեղծում, իսկ ռուսների համար պետք է որ մինչև վերջ իրանց տնտեսությունը չի ոչնչացնեն, այս ճանապարհն է պետք եղել։ Ու դուք հասկանում եք, չէ՞, պատերազմը մի օրվա մեջ չեն պլանավորում։ Դա երկար աշխատանք է։ Տարիներ է պահանջում, որ պատրաստես։ Պատրաստել են, պայմանավորվել են։ Նայեք, 13 թվից այդ Ուկրաինայի պլանը սկսեց Ռուսաստանում գլխավոր շտաբում եւ նախագահ աշխատակազմում, անվտանգության խորհրդում 2012 թվից սկսել են պլանավորվել։ Անցել են երկու մաս են բաժանել։ Առաջին մասը 2014 թիվ, երկրորդ մասը 2022 թիվ։ Սկսել են հաշվարկվել, պլանավորվել այդ ամեն ինչը։ Բայց քանի որ ռուսը մնում է ռուս, մինչև վերջ չեն կարող ոչ մի բան պլանավորել։ Ինչ որ էլ չեն պլանավորում, չի ստացվում ոչ մի բան։ Ուրեմն որ պլանավորը ասում են, նայեք, 2011 թվից, 12 թվից արդեն ռուսները սկսել են այդ ռազմական բալանսեն ջարդել Հայաստան եւ Ադրբեջանը։ Սկսել են ինադու, չէ, հատուկ սկսել են բալանսը ոչնչացնել տարվա մեջ, նայեք, 60% զենք եւ զինամթերք Ադրբեջանը ինչ որ արեց, էդի եղել է Ռուսաստան։ Հետո մնացած 42 պետություն։ Ադրբեջանը համագործակցել է 40, մինչև այսօր 42 պետության հետ համագործակցում է։ Ուրեմն, նայեք, սկսել են այդ ռազմական բալանսը ջարդել։ Հասցրել են այս բալանսի վիճակի, որ արդեն խոսքի օրինակ համ տեխնիկայի միջոցներով, համ խոպի միջոցներ, այսինքն սաղ թույլ է եղել մեր մոտ, համարյա բան չենք ունեցել, ինչ որ պայեսներ կիսատ պռատ դատարկ։ Այսինքն ռուսները սաղ պլանավորվել են, որ 20 թվի պատերազմ սկսվի, փորձել են, որ ստիպեն Հայաստանին այս ճանապարհը ուժով բացեն սկզբից, պլանի մեջ չի եղել, որ նստեն, բանակցեն ու Հայաստանը թույլտվություն տա, որ այս ճանապարհները բացում են։ Չէ, պլանի մեջ նշած է եղել, որ ուժով Ադրբեջան մտնում է հարավային Հայաստան, այսինքն Սյունիք, ուժով մտնում են, հետո Ռուսաստան որպես փրկիչ մտնում է Հայաստան, Ադրբեջանը գնում է հետ, ռուսներ մնում են ոնց որ հետո նշել են 9-7 կետում։ Բայց որ դրանք պատերազմի ժամանակ, եթե մեր ժողովուրդը չգիտի, ես ասում եմ, փորձել են մտնել Միջևան, էդի Մեղրի մոտ, մեծ կոլոննայով, այդ տանկերով, բաներով, զրեատեխնիկայով, մերոնք կաղնացրել են, ոչնչացրել են ու կաղնացրել են, դրանք չեն կարողացել մտնել Մեղրի։ Ու Սյունիք էլ չեն կարողացել մտնել, չի ստացվել։ Դրա համար ռուսները ստիպված են եղել այդ 9-7 կետը նշեն։ Այդ հայտարարության մեջ, գիտեք, չէ, այդ հայտարարությունները ամսի 10 նոյեմբերին 20-ի։ Չի ստացվել։ Քանի որ ուժով չի ստացվել, այ գնացել են ուրիշ ճանապարհով, սկսել են վերցրել կամաց-կամաց վերցնում են Սև լիճ, հետո Վարդենիս են մտնում, հետո Թաուշ, Մաուշ, ու սենց Ջերմուկ, սենց սկսել են ճնշել։ Ու մենք 22 թվին հիշում ենք, չէ, որ դրանք հարձակվել են, մենք ասում ենք դուք ուր եք, ռուսները ասում են մենք չգիտենք ձեր սահմանները որտեղ է։ Այսինքն սա պլանավորված է եղել։ Հիմա հարցս, իսկ որտեղ մնում Միացյալ Նահանգները։ Եթե ասում եք, սա նախապես այն ժամանակ։ Այն ժամանակ Թրամփը ռուսներին տվել է թույլտվություն։ Ծրագիրը գծելու թույլտվություն։ Թրամփը, նայեք, հիմա էլ է, չէ, Ուկրաինայի դեմ աշխատում։ Ի օգուտ ռուսների։ Այսինքն Թրամփի համաձայնությամբ է այդ ծրագիրը գծվել։ Այսինքն ոչ թե, եթե даже համաձայնության չէ, եթե թեկուզ չի խանգարել, սենց ասեմ։ Դե Ամերիկա ինչ որ հայտարարություն էր արել, պահանջում էր որ կանգնացրեք, այս բայց դա բան չի։ Բայց հաստատ Թրամփը թույլտվություն եղել է դրա մեջ։ Բացի Թրամփից Չինաստանն էլ են պայմանավորել, որովհետև Չինաստանին այս ճանապարհը իրան այդ բանը այս ճանապարհը էլ նշած է, չէ՞, այդ շոլկովի ճանապարհի, որ ասում են։ Մետաքսի ճանապարհը, հա։ Ուրեմն այդ էլ խաղի մեջ է։ Պարսիկները հիմա պոշմանում են։ Ես հարցս դրա մասին է, որ չէ, պատերազմի ժամանակ էր։ 20 թվին ես պարսիկների հետ խոսած եմ պատերազմի ժամանակ։ Ասում եմ, լսեք, դուք ինչ եք անում, դուք հասկանում եք, թե այդ ինչ են անելու հետո։ Եթե մենք այս տարածքը կորցնելու ենք, այս սահմանը փակել են, դուք հասկանում եք ինչ անելու։ Չգիտեմ իրանց գլխների մեջ ինչ է կատարել, բայց ռիսկ չեն արել մեր կողքը կանգնել։ Հիմա, որ ես պարսիկների հետ խոսում եմ բարձր մակարդակով, նա հիմա ասում են մենք էս չենք եղել։ Իրոք սենց են ասում, ասում մենք ապուշ ենք եղել։ Զղջում են, որ ասում են այ մենք ոչ չենք խառնվել։ Բայց արդեն ուշ է։ Հիմա ուշ է։ Այսինքն, հիմա մենք ինչ ենք տենում։ Քանի որ Հայաստանը առավոտվանից մինչև իրիկունը գոռում է, որ ճանապարհների բացում ենք, ոչ մեկը չի կարող ապացուցի, որ էդի Հայաստանը որպես մասնակից չի մասնակցել այս ծրագրի մեջ։ Եթե դու այսքան պաշտպանող ես, մինչև վերջ պաշտպանել է։ Խոսքինակ մի ասում ես, չէ՞։ Դրա համար ես ասում եմ, որ մենք մի բան պիտի հասկանանք։ Այդ չի նշանակում, որ Հայաստանը այս պահին ուժ չունի կանգնացնել այս պրոյեկտը։ Մենք համ ուժ ունենք, համ էլ խելք ունենք, ինտելեկտ ունենք, որ այս կարանք կանգնացնենք այդ պրոցեսը։ Նկատի ունեք որ պրոցեսը, ճանապարհների բացման ի օգուտ Ռուսաստանի, Թուրքիայի, Ադրբեջանի։ Այո, Ամերիկայից դե ոչ մի շահ չունի։ Ամերիկան ուղղակի վերահսկության տակ է պահում այս բանը, ինչ իր համար կոնտրոլ է պետք, հետո կնայեք, այդ Թրամփ տրիպի ճանապարհը որ կա, որպես նախ եւ առաջ Հայաստանի տարածքի մեջ ինչ կարող է տրիպ լինի Թրամփի անունով, կարող է Նեժդեյա ինչ ա, Նեժդեյա անուն ենք դրել։ Թրամփը ինչ կներեք, տանձնա հələ որ մենք պիտի Թրամփի անունն ենք ինչ ճանապարհները նշենք ստեղ։ Մեր սուվերեն տարածքն է, մեր հողն է, մեր պատմական հողերն է, իսկ դա Թրամփը ինչ բանն է, որ հələ մենք Թրամփի անունն ենք դնում ստեղ։ Դա հիշություն է մաքուր։ Պարոն Պողոսյան, տեսեք, դուք Պարսկաստանի մասին ասեցիք, հիմա զղջացել են, որ ժամանակին 44-օրյա պատերազմի ժամանակ իրենց դիրքորոշումը չեն ունեցել, բայց հիմա էլ կարծես թե անհանգիստ են, մտահոգ են եւ ասում են, որ Միացյալ Նահանգների այս տարածքում լինելը ճիշտ է, TRIPP-ի ծրագիրը տնտեսական ծրագիր է, բայց մտավախություն ունեն, որ հետագայում դա կլինի ռազմական եւ անվտանգային բաղադրիչ։ Եվս տիկին Մարինա, եվս մի անգամ ասում եմ, 42 կիլոմետր, 44 չի կարող լինի տնտեսական պրոյեկտ։ Դա քաղաքական պրոյեկտ է։ Երբեք ոչ մի աշխարհը, ոչ մի պետությունը 42-44 կիլոմետր իրա տնտեսությունը չի ստեղծվում, փող չի աշխատում, դեռ գումար չկա այս բանի մեջ, ինչքան էլ ապրանք չգա, չգնա։ Այն մի քանի օր առաջ որ Թուրքիայից փորձել են նարկոտիկներ մտցնել Հայաստան, 161 կիլոգրամ են բռնել, ինչ որ կիլո են բռնել։ Այդ հələ ճանապարհների փակ է։ Հիմա պատկերացրեք, Թուրքիայի հետ սահմանը բացում ենք, ինչ ա լինելու, ինչ ա սկսելու։ Կամ Ադրբեջանը ասում է, որ իրավունք չունեք ստուգել իմ գնացքը, չէ՞։ Բա ասենց գնացքը գնում է, խոսքի օրինակ, մի հատ վագոնից վերցնել են մի տոննան այդ նարկոտիկի շպրտել են կամ ինչ որ մի հատ դեղ են գցելու։ Հիմա եթե ամփոփենք այս ճանապարհների հարցը, որտեղ մեր ժամանակի չեն կարող տեղավորվել, հարցերը բավականին շատ են։ Այս TRIPP-ի ծրագիրը, TRIPP-ի Թրամփի անունով, ինչպես դուք եք ասում, ամեն դեպքում Թրամփի անունն է կրում Հայաստանի տարածքում այդ ճանապարհը։ Հայաստանը չի գրում, Նիկոլ Փաշինյան, այդ տարբեր բաներ է, խնդրում եմ չի խառնեք։ Նիկոլ Փաշինյան ու Հայաստան տարբեր բաներ են։ Ինչ որ անում է Նիկոլ Փաշինյան, չի նշանակում անում է Հայաստանը։ Հայաստանը ես եմ, դուք եք, մեր ժողովուրդն է, այս Հայաստանն է։ Նիկոլ Փաշինյան իշխանությունն է։ Ինքը իրան անունից անում, իշխանության անունից անում, բայց ինքը իրավունք չունի ասի, որ Հայաստան։ Հայաստանը ես եմ, դուք եք, մեր երեխեք են, մեր բարեկամներ, ընկերներ։ Եվ ինչի համար է անում այս ամենը։ Իրանց համար ստեղ մենք շահեր չունենք ստեղ ոչ մի բան։ Ոչ մի շահ Հայաստանը չունի ստեղ։ Մենք պատկերացրեք, հարուստանում է համ Ադրբեջան, համ Թուրքիան, համ Միջին Ասիան, համ Ռուսաստան, բացի Հայաստանից։ Մենք ստեղ ոչ մի շահ չունենք։ Բայց ահագին վնասներ ենք բերում, ոչ թե միայն մեր համար, հայ Եվրոպայի համար, նույն Հնդկաստանի համար, Պարսկաստանի համար, նույնը ռուսներին համար էլ, քանի որ Ռուսաստանում ռուս չի, չգիտեմ ինչ մասսա է նստած Կրեմլում, բայց իսկական ռուսներ, որ գան իշխանությունը վերցնեն Ռուսաստանում, այս հիմա որ մարդիկ գտնվում են Կրեմլում, այդ 22 սիեզդը հիշում եք, չէ՞, Խրուշովի ժամանակ, որ այդ կուլտ լիչնստի Ստալինին ասեն, սկսեն են, չէ՞, Խրուշովը գնալ Ստալինի դեմ, ավելի վատ ա լինել Ռուսաստանում։ Իսկական ռուսներ որ կգան, կասեն, այդ ինչ եք անել, այդ ինչ ճանապարհ է։ Երբեք թուրքի ոտը Հարավային Կավկազում չի եղել։ Երբեք։ Ոչ Նիկոլոսն ա թողել, ոչ Ալեքսանդրն ա, ոչ Պետրոսն ա, ոչ Եկատերինան, ոչ մեկը թույլ չտվել, որ Թուրքիայի սապոգը լինի Հայաստանի տարածքում, այսինքն Հարավային Կավկազում։ Մի հատ մարդն ա հայտնվել Ռուսաստանում, Պուտինն ա, որ ամեն ինչ արեց, ինքը ստեղ թուլացավ, բանը Ռուսաստանում, Թուրքիան ուժեղանում ա։ Այդ իրավիճակի հետ կապված կհետևենք զարգացումներին։ Պարոն Պողոսյան, ձեր խոսքը հասկանալի է, այս ծրագիրը, այս ճանապարհը Հայաստանի Հանրապետությանը ոչինչ չի տալու, այս ճանապարհից օգտվելու են, բացի վտանգներից օգտվելու են Ռուսաստանը, Ադրբեջանը, Թուրքիան և Միջին Ասիան։ Եվ ինչպես ասում եք, Միացյալ Նահանգներն էլ այստեղ շատ անելիք չունի, ընդամենը վերահսկելու է իր շահերից ելնելով։ Վերջում դուրս ա գալու։ Տրամպը ինչ որ անում ա, դրանք Ալյասկայում պայմանավորվել են Ռուսաստանի հետ։ Ռուսաստանը ասում ա, քանի որ պատերազմից հետո հայեր չեն ընդունում, ինչ որ ես ասում եմ, իրանց համար լավ չի, քանի որ ասում են ես դավաճանել եմ իրանց, դու մտի, հետո կդուրս գաս, ես կմնամ։ Հետո բա Տրամպ ասաց, ինչ անեմ, քանի որ մենք նայում ենք, չէ, դրանք խորհուրդներ են տալիս Տրամպին, Տրամպ ինչ պիտի խոսա։ Ասում են, լսի, այդ երկուսին կանչի, Ալիևին, Նիկոլին, ասա Տրամպի ճանապարհն ալի, հետո դու դուրս գաս, ես կմտնեմ։ Այդ ա լինելու վերջում։ Կհետևենք այդ իրավիճակին, այդ զարգացումներին, այժմ դուրս գանք գովազդային դադարի, որից հետո շարունակենք մեր զրույցը։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք, քիչ անց կվերադառնանք տաղավար։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն և անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող և փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական և հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ և ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք և բացահայտեք նորարարության, փորձագիտության և կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության Ֆոն Մուրբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Գինը 15,000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է. Դրամական փոխանցումներ 1%-ով, օդանավով 1 պաունդը 2.99, նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար, ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով, ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական և ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել և ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ-սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հարգելի հայ հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է։ Պարոն Պողոսյան, ճանապարհների մասով հասկանալի, հիմա հասկանանք, որ այդ ճանապարհներից օգտվելու ենք եւ դրանից շահելու ենք։ Այս վերջերս էլ արդեն Ադրբեջանից տեսնում ենք, որ ապրանքներ են ներմուծվում Հայաստան, վերջինը բենզինն է, բենզինի հետ կապված վարորդները բոյկոտ հայտարարեցին, թեև 90 դրամ էժան պետք է լինի այդ պրեմիում դասի բենզինը, բայց բոյկոտում են ոմանք։ Ոմանք էլ գտնում են, որ բենզինը եթե հասել է Հայաստան, ուրեմն պետք է օգտվեն, իսկ եթե չպետք է հասներ, դա արդեն իշխանությունների գործն էր, թող այնպես անեին, որ չհասնի։ Բայց հենց նոր մենք մի տեսանյութ նայեցինք իշխանության ներկայացուցիչի կողմից, որ ասում է, որ հենց սա է ժողովրդավարությունը, որ ընտրության հնարավորություն են տալիս ժողովրդին, ինչից օգտվել, ինչից չօգտվել։ Նիկոլ Փաշինյանն էլ խոսելով խաղաղության մասին, ասում է, որ ակնհայտ է, տեսեք, ցույց եմ տալիս, խաղաղություն է, այն, որ Ադրբեջանից գալիս է բենզին, այն, որ Ադրբեջանով գալիս է ցորենը, գալիս է, մի խոսքով, խաղաղության արդեն ցույց տալու ինչ որ իրական, առարկայական գործընթացներ կան։ Ուրեմն առաջ հիմա սկսեմ իմ կոչից հետո։ Այն ապրանքը, որ մտնում է Ռուսաստան, ռուսական ապրանքը մտնում է Ադրբեջանի միջոցով, ես դիմում եմ մեր տարբեր կազմակերպություններ, գործարանների, հրաժարվեք, ոչ մի բան մի վերցրեք ու մի արեք։ Ինչու՞։ Որովհետև Ադրբեջանի տարածքից մենք իրավունք չունենք ոչ մի բան վերցնենք։ Ինչ որ գնում ենք խաղաղության, ինչու՞։ Ո՞վ է գնում։ Ինչ խաղաղության։ Ամեն օր նոր զորամաս են բացում։ 4 միլիարդ 560 միլիոն 26 թիվ նախատեսված է զենքնամթերքի համար։ 4.5 միլիարդ դոլար։ Խաղաղության ճանապարհով են գնում։ Ես ամեն օր տվյալներ եմ ստանում։ Ինչ զենք, զինամթերք, ինչ գաղտնի զորավարություններ են հասկացնում այս Լաչին պոլիգոն կա իրանց մոտ Կելբաջար, Կարավաչարում։ Ինչ հիմա համատեղ Թուրքիայի հետ զենքեր են օգտագործում, հիմա ինչ զորավարությունների ժամանակ աշխատացնում են, ես ամեն օր տվյալներ եմ ստանում։ Ադրբեջան ակտիվ ձևով, ակտիվորեն ձևով պատրաստվում է պատերազմին։ Ընդ որում Ալիևը ինչ հայտարարեց, որ մենք ժամանակին ունենք եւ թշնամիներ եւ բարեկամներ, հիմա պարզվեց, որ թշնամիները ավելի շատ են եւ պետք է իրենք ավելի շատ զինվեն, նրանք ովքեր Արցախը, Ղարաբաղը հայտարարում էին Հայաստանը եւ վերջ, պետք է հիմա հայտարարեն, որ իրենք արդեն Ղարաբաղը դա Ադրբեջան է եւ ինչ է ասում, ատելի Մինսկի խումբը ուղարկվեց արխիվ։ Էդի ինչ որ կապված Մինսկի համախմբի հետ, ուրեմն էդի շիցուն ա եղել, որ մենք այդ խումբը փակել ենք։ Ոչ թե միայն Հայաստանի կողմից, այն Ֆրանսիայի կողմից, ամերիկացիների մասին։ Դա ձեր գնահատականն է։ Ոչ թե միայն իմ, ոչ թե միայն, նույնը Եվրոպայի կարծիքն եմ ասում ձեզ, չնայած որ Եվրոպայում ոչ թե միայն Գերմանիան եւ Ֆրանսիան, լիքը պետություններ կան, նույն ես գիտեմ, որ Ֆրանսիան ասեց, եթե դուք պահանջում եք, ես ոնց կարամ ասեմ, չէ, հենց հետո մեղադրելու եք, որ ես խաղաղություն չեմ ուզում, հա։ Ռուսները էլ շուտուն են արել, որ հրաժարվել են, այս Մինսկի համախմբից։ Այդ բանը կազմակերպությունը մի հատ բանն ա եղել, դաշտն ա, որ ռուսներ կարողացել են եւ ֆրանսիաների հետ խոսան, եւ ամերիկացիների հետ խոսան։ Դրանք միշտ պրոբլեմներ են ունեցել, բայց այս թեմայով դրանք կարողացել են Մինսկի համախմբի նախագահներ կարողացել են նստեն ու բանակցեն համատեղ։ Այդ դաշտը էլ հիմա չկա։ Այսինքն հիմա պլատֆորմա էլ չունեն դրանք։ Դա առաջին։ Երկրորդը, ինչ է նշանակում էսի բանն է, քաղաքականությունն է, էսի ժողովրդի վարությունն է, օրինակ մենք բերում ենք, դուք ուզում եք արեք, ուզում եք չէ։ Այդ դուք բենզին չեք բերում։ Դուք հայ զինվորի այորն եք բերում ցեստերնի մեջ։ Պետք է բանը, քաղաքականությունը, այդ ոչ թե միայն 2000 տոննան բենզին բերես ու ասես էդի խաղաղությունն է։ 41 թվում Գերմանիայից ածուխն է եկել Ռուսաստան, մտել է Բրեստ, Բելառուսյան, Բրեստ, ժամը 1-ին գիշերը, գնացք ածուխով եկավ, մտավ Սովետական Միություն։ 3 ժամից հետո պատերազմ է սկսել։ Էդ ինչ որ պատերազմ են պլանավորում։ Կես կարան սամոլյոտ էլ ուղարկեն, ինքնաթիռ էլ ուղարկեն, գնացք էլ կուղարկեն, ծով կունենաս նավ էլ կուղարկեն։ Այդ չի նշանակում 2000 տոննան բերելի խաղաղությունն է։ Այդի ինչքան մարդ պիտի գրագետ լինի, որ սենց այս տիպի մտածի։ Հիմա ինչու եք առաջարկում, որպեսզի ներկրողները չանեն։ Քաղաքականությունը էդի նշանակում նամուս, թասիբ, ինքնարժեք, ինքնասերություն։ Այսինքն էդի քաղաքականությունն է։ Բայց մոռացել եք, որ այսինքն հիմա Ադրբեջանի փող եք վճարում, որ Ալիև ավելի հարուստ դառնա, իրանց տնտեսությունը Դե որ այդպես լինի, թուրքական ապրանքն էլ է Հայաստանում եւ օգտվում է բնակչությունը դրանից։ Շատ վատ, շատ վատ, որ Թուրքիայից ապրանքն է մտնում Հայաստան։ Մենք պիտի գործարաններ ստեղծենք։ Հասկանում եք, մենք 30 տարի շանս ենք ունեցել, մինչև այսօր ունենք։ Այդ որ ասում ենք բլոկադայի մեջ ենք։ Բլոկադա չկա, բլոկադա մեր գլխի մեջ է։ Բլոկադան դրած է, որ այդ բանը, այս գույնի բանը չաշխատի։ Ուրեմն բլոկադա մեր գլխի։ Հիմա դուք ինչ եք առաջարկում։ Հրաժարվել Ռուսաստանից, Ադրբեջանից, Թուրքիայից, բոլորից հրաժարվել եւ Այսինքն ինչ ենք անում։ 30 տարի դուք Ադրբեջանից ապրանք եք ստացել։ Դե հիմա արդեն Չէ, մի բան, ինչ ա եղել Հայաստանի հետ։ Սովը սատկել ենք մենք, ինչ ա եղել։ Բենզին չենք ունեցել, ծորեն չենք ստացել, ինչ ա եղել։ Հիմա նայեք, այն ժամանակ բլոկադայի մեջ, թեկուզ Ռոբիկի Սերժի ժամանակ, ապրանքը սնամթերքը ավելի էժան ա եղել, կամ Նիկոլի օրով։ Այն ժամանակ դու խոսք օրինակ, մարդ գնում ա, մանրում ա 100 դոլար, շաբաթ ու կես կարա հանգիստ ապրի։ Կոպեկներ ա եղել սա, ուտելիքներ, այդ ամեն ինչը։ Հիմա մարդ օրվա մեջ եթե 100 դոլար փող մանրի, ինքը չի կարող մի օրվա մեջ ապրի։ Հասկանում եք, դարձրել են այս վիճակը Հայաստանում տնտեսական, որ 1000 դոլար ամսական էդի փող չի։ Փող չի, պրոստ ընդհանրապես փող չի։ Զրո է, զիբիլ է։ Նույն 1000 եվրո փող չի Հայաստանում։ Ամենաթանկանոց երկիրն է էդի, գիտեք, Եվրոպայի մեջ։ Մտնում եք, ինչու սա հայեր գնում են միլիոն ու կես գնում, կես միլիոն գնում են ամառում գնում են Վրաստան։ 2, 2.5, 3 անգամ ավելի իժան։ Ամեն ինչ, հյուրանոցներ իժան, ուտելիքներ իժան, ամեն ինչ իժան։ Թուրքիա էլ են գնում հանգստանալու։ Թուրքիան, չգիտեմ, Թուրքիան ուզում է թող գնա։ Ուրեմն ես Թուրքիան հիմա մենակ ռուսներ են գնում, բելառուսներ, ուկրաինացիք։ Նորմալ մարդ Եվրոպայից, գերմանացիք, ֆրանսիացիք, իտալիացիք արդեն այլևս Թուրքիան չեն մտնում։ Պարոն Պողոսյան, եթե ամփոփենք այս գործընթացները համարում եք, որ ավարտեմ, նայեք, ես նորից ասում եմ, քաղաքականությունը չի նշանակում խաղաղությունը, որ դու բենզին ես բերում կամ ծորեն ես բերում, դրանով խաղաղություն ա սկսում։ Չէ, խաղաղությունը սկսում է դա այն ժամանակ, որ դու սուվերեն քաղաքականություն ես տանում, դու բանակը ուժեղացնում ես, ոչ թե 6 ամիս կրճատում ես, որ ավելի քիչ ծառայեն, նշանակում է բանակի կրճատումներ։ Ես ձեզ ասում եմ, բանակը շոկի մեջ է։ Ես չգիտեմ գլխավոր շտաբի պետը ոնց է այդ բանը ընդունել, բայց ես ձեզ ասում եմ վստահաբար, քանի որ ես շփվում եմ, ահագին մարդկանց ճանաչում եմ, ՊՆ-ում գլխավոր շտաբի հետ եք խոսում, սաղ դժգոհ են, դրանք ասում են, «Էդի ոչ ասում են բանակը»։ Սպայական կազմը սենց էր մտածում։ Նիկոլ Փաշինյանին ինչ ասեց, ես արել եմ ինչ որ ծնողներ են ուզում։ Այդ այսինքն չհասկացա։ Այդ երբ բանից Հայաստանում ծնողներ պատասխանատու են ինչ որ կապված անվտանգության եւ պաշտպանության բանի հետ կապված։ Այսինքն ես ծնողից պիտի հարցնեմ, խորհրդակցեմ անվտանգության հարցերի հետ կապված։ Իհարկե ոչ, պետությունն է որոշում։ Դու 2 տարի պիտի ծառայես, հա 10 տարի պիտի ծառայես։ Ու տղամարդը որ ծնվում է Հայաստանում, ինքը արդեն զինվոր է ծնվում։ Ու այդ ես չգիտեմ, այդ ծնողները այդ ինչ են արել, երբեք սենց բան չի եղել, երբեք Հայաստանում։ Դրա համար ես ինչ ուզում եմ ասեմ, որ այդ չի նշանակում, ուզում եք 10,000 տոննա բենզին բերեք, այս բենզինի մեջ մեր զինվորներին, արցախցիներին արյունն է մեջը։ Այսինքն մենք իրանց հիշատակ ենք դավաճանում։ Այսինքն ոնց կարաս մոռանաս, չէ, չենք կարող մոռանալ ու չենք մոռանալու։ Դե գուցե սա հոգեբանական բոյկոտ է, որը պետք է հաղթահարվի։ Ուրեմն նայեք, մենք 30 տարի առանց Ադրբեջան ապրել ենք, ապրել, հանգիստ, որ մի պրոբլեմ չեն ունեցել, չենք ունեցել։ Ես այս նորից ասում եմ, դաժե բլոկադայի ժամանակ մեր սնունդը ավելի իժան եղել կամ Ադրբեջանում, Վրաստանում եւ Թուրքիայում։ Հիմա սահմանը բացում եք, բայց ամեն ինչ բարձրանում է թանկը։ Ինչու՞։ Որովհետեւ գրպանչներ, որ նստած են, օլիգարխներ, դրանք են որոշում ինչ գնը դնել իրանց խանութներում։ Ես ձեզ նորից ասում եմ, մտեք Վրաստան կամ գնում եք Եվրոպա, դուք կտենաք, որ խոսքը օրինակ նույն Եվրոպայում երկու անգամ իժան, չնայած որ իրանց աշխատավարձը ավելի բարձր է մի քանի անգամ կամ Հայաստանում, բայց գները ավելի իժան է։ Եթե դաժե վերցնեք սենց, չնայած այդ տնտեսական վիճակը Ռուսաստանում շատ վատ է, դե խոսքը օրինակ 100,000 ռուբլի էդի բանն է, ու 470,000 դրամ է։ Բայց դուք դե կարաք այդ 100,000 ռուբլով 2 ամիս ապրեք, եթե իհարկե տուն ունեք։ Այստեղ այդ նույն 100,000-ով դուք ստեղ մի ամիս էլ չեք ձգելու։ Դրա համար ես ասում եմ, էդի, գիտեք, էդի բանն է, ես ուզում եմ, որ այդ իշխանությունը Հայաստան անունից ոչ մի բան չխոսա։ Հայաստանը, մենք պիտի հիշենք, ժողովուրդ ջան, դուք եք տաքսիստի վարորդ, շտապօգնությունի վարորդ, սովորական ոստիկան, մեր շարքային զինծառայող, դուք, ես, մենք Հայաստանն ենք, դրանք իշխանությունն են։ Ու իմ անունից ոչ մեկ իրավունք չունի խոսալ, որ ես Հայաստանն եմ։ Չէ, դուք Հայաստան չեք։ Եվ վերջին հարցս։ Ադրբեջանը եւ Թուրքիան պարտավորվում են ագրեսիայի դեպքում փոխադարձ օգնություն ցուցաբերել։ Ալիևը հաստատել է հուշագիրը։ Սա ոչ միայն ֆիզիկական օգնություն է, այլ պաշտպանության ոլորտում տեղեկատվության փոխանակում է։ Դրանք վաղուց այդ փոխանակությունները անում են, իրանց հատուկ ծառայություններ համատեղ աշխատում են մեր դեմ։ Այսինքն սա Հայաստանի Հանրապետության անվտանգության միջավայրի համար հակավտանգավոր։ Ուրեմն ես մի բան ասեմ, սենց բացեմ։ 19 թիվ արա Բակո Սահակյանն նախագահն է, ես մտնում եմ իր մոտ փաստաթուղթով։ ԱԱՑ-ի տնօրենն է նստած եղել, Վիտալի Բալասանյանն է անվտանգության քարտուղար, Բակո Սահակյան, ես, Գեորգի Միխայլովիչ Պետրոսյանը, Պաշտպանության եւ անվտանգության կոմիտեի տեղակալ, մենք այս թիմով նստած ենք, ես իրան փաստաթուղթ եմ բերում։ Ասում եմ, ուրեմն լսեք, ես ինչ եմ ասում։ Էս քաղաքներում, Թուրքիայում, որ կու բանակչներ գնում են, արցախցիներ գնում են, շորմոր են առնում կամ ապրանք են առնում Թուրքիայում, բերում են Ղարաբաղ, նույնիկ վերաբերում է Հայաստանի հետ կապված։ Ադրբեջանցիք համատեղ Թուրքիայի ռազվեդկի հետ բաներ են ստեղծել, կենտրոններ, ու դրանք գիտեն արդեն, ազնագիրը խոսքինակ 7, 77 արցախցի է։ Արցախցի, որ մտնում է, կամ հայկական պասպորտով, բայց մանավանդ արցախցի, որ մտնում է հյուրանոց, դեռ կա ռեսեփշնում նստած են աղջիկներ կամ տղերք, որ միանգամից ասում են իրանց անվտանգության ներսի անվտանգության ծառայողին, ասում են, այս անձնագիրով Հայաստանից մարդ են մտել։ Դրանք միանգամից կապնվում են իրանց հատուկ ծառայությունների հետ, ասում են մեր հյուրանոցում կամ երկու հատ աղջիկ կամ մի հատ տղա կամ աղջիկ տղա եկել են մեր մոտ։ Միանգամից Ադրբեջանի այդ քաղաքներում ադրբեջանցիք խմբեր են ստեղծել։ Խոսք օրինակ երկու սիրուն աղջիկ, երկու սիրուն տղա։ Եթե աղջիկի հետ են ծանոթանում, սիրուն տղա է մոտենում, եթե աղջիկի հետ, եթե տղու հետ, երկու, հա, հատուկ ծառայություններից։ Ու հետո սկսում են զբաղվել վերբովկով, սկսում են ստեղծել տարբեր բաներ, որ դառնան գործակալներ։ Ու սենց 5 քաղաքներում, 5։ Ես Բակո Սահակյանին ասում եմ, լսի, ստուգեք, ով ինչքան դոլարներ առնում գնում է Թուրքիա։ Խոսք օրինակ գիտես, որ 5000 դոլար ա առել, բայց ապրանքը բերեց 10000-ով, արդեն մտնում է կոնտրոլի տակ։ Նույնը մինչև այսօր հիմա անում են, քանի որ Ղարաբաղը արդեն հալա որ ժամանակավոր մեր մոտ չի, հիմա նույն գործեր անում են հայերի դեմ։ Այն մարդիկ, որ գնում են, ապրանք են առնում, առևտրականների առևտրականների հետևից, նույն ծրագիրը մինչև այսօր աշխատում է։ Այդ ես ձեզ ասում եմ վստահաբար։ Եվ ինչ պետք է անի պետությունը։ Ես Բակոյին առաջարկել եմ, ինչ պիտի անեն, ոնց պիտի ստուգեն, դրանք ինձ ասում են, դե շատ, մենք էլ ենք աշխատում, ԱԶՀ տնօրենն ասում ինձ, ասում է, մենք էլ ենք աշխատում, բայց ճիշտն ասած, այդ այն մակարդակով չեք, ինչ որ դուք գրում եք ստեղ։ Ես գրել եմ, մանրամասներ եմ գրել, ոնց պիտի բացահայտվենք, որ ով ինչ։ Բայց ասում, եթե այս մակարդակով չի, որ ես առաջարկում եմ, դուք բան չեք անում։ Հիմա ես ասում, հայ հետ կապված նույն բաները կա Հայաստանի հետ։ Պետությունը պիտի, ես ասում եմ, մեր կոնտրազվետկեն հակահետախուզությունը ուժեղացնեն քանակով եւ փողով 2-3 անգամ ավել, 2-3 անգամ ավել։ Դրա համար ես ասում, վտանգների շատ մեծ է։ Ես ոչ թե դեմ եմ, որ մենք գնանք խաղաղության ճանապարհով Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, բայց այն պայմանները, որ մեզ դնում են, որ մենք պիտի ընդունենք, ես ես ասում եմ, դրանք հիմա ֆունդամենտ են դնում, որ հետագայում ուզած, չուզած 20 տարից հետո, 15 տարից հետո, 10 տարից հետո անպայման պատերազմ ա լինելու Ադրբեջանի հետ։ Անպայման։ Այն ճանապարհով ինչ որ գնում է Ալիևը եւ Նիկոլ Փաշինյան, հետ ֆունդամենտի պատերազմի դրանք են դնում։ Ես էլ դեմ եմ այդ ֆունդամենտի հետ կապված։ Ես ասում եմ, եթե մենք պիտի ձերի հետ խաղաղության պայմանագիր ստորագրենք, լիքը, լիքը նյուանսներ կա, նուրբություններ կա, որ մենք պիտի պայմանավորվենք։ Հիմա մենք չենք պայմանավորվում ոչ մի բանի մասին։ Անում են այն, ինչ որ պահանջում են։ Այն պահանջներով ենք մենք գնում։ Ինչ որ կապված նույն եկեղեցու հետ։ 20 դեկտեմբերին, 20 թիվն ա եղել պատերազմից հետո։ Մենք գաղտնի ինֆորմացիա ենք ստանում մեր կանալներով, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի հատուկ ծառայություններ հանդիպել են այդ Վարֆալամեի Կոնստանտինոպոլի հետ մեր եկեղեցու հետ կապված։ Դուք գիտեք, չէ՞, որ Ուկրաինայում եկեղեցու առանձնացրել են ռուսական եւ ուկրաինական։ Այդ Վարֆալամեի գործն ա եղել։ Դրանք երկուսով, այդ երկու հատուկ ծառայություններ նստել են, պայմանավորվել են, որ սկսեն աշխատել մեր եկեղեցու դեմ։ Մենք մանրամասներ ենք իմացել, ինչ են խոսացել։ Հետո ես Փառք Աստծո Գարեգին երկրորդը սաղ ա, մենք գլխավոր շտաբը նամակ ա ուղարկել իրան, մենք փոխանցել եմ, ես նույն նամակը փոխանցել ենք մեր վարչապետին, եթե հիշում ա, չի հիշում, չգիտեմ, կամ կորցրել են, նույնը ես իմ ձեռքով աղացել եմ բերել, այդ նամակը տվել են, Թուրքիայում ինչ բանակցություններ ա եղել ու ինչու մասին պայմանավորվել են։ Մեծ մասը պայմանավորությունը եղել է Արցախի եկեղեցու հետ կապված, որ ալբանական ինչ որ ստատուսը տան։ Փառք Աստծո, Գարեգին երկրորդը մեզ լսեց, մեր առաջարկությունները, ինչ պիտի արվի։ Մենք քայլ առ քայլ գրել ենք, ինչ պիտի անես, ում պիտի դիմես։ Գարեգին երկրորդը, մինչև հիմա որ Արցախում այդ ալբանական եկեղեցու չկա, չեն ճանաչել ոչ մեկը։ Էսի եղել է Գարեգին երկրորդի շնորհիվ։ Ժողովուրդը դրա մասին չգիտի։ Ճիշտ ասած, Նիկոլ Պաշտպանության ինչ որ որոշ գործեր էր արել, բայց մեծ մասը արեց գլխավոր շտաբը եւ Գարեգին երկրորդը։ Նու չգիտեմ, կարող է ԱԱՑ-ն էլ է խառնվել այդ գործի մեջ, բայց մենք տեղյակ չենք, էլի դրանք հետո չեն ասում ինչ ա եղել, ինչ չի եղել։ Բայց ես նորից ասում եմ, քաղաքականությունը նախ եւ առաջ պիտի մտածի ոչ թե Ադրբեջանից բենզին բերելու համար։ Պատիվ կա, ինքնասերություն կա, նամուս կա, թասիբ կա։ Մենք իրավունք չունենք մոռանանք մենք զոհված մարտական ընկերներին ու թշնամուց ինչ որ բան բերենք։ Եթե ես չեմ ասում ես պատերազմ եմ ուզում, բայց այս ճանապարհ գնալով մենք Հայաստանը թուլացնում ենք, ոչ թե ուժեղացնում ենք։ Եվս մի անգամ ասում եմ, այս քանակով ոստիկանների մի ստեղծեք մեր գլխին նախ եւ առաջ։ Սահմանում մարդ չունենք պահեն։ Դու ոստիկաններ 70-80% ուղարկեք սահման։ Այդ առաջին։ Երկրորդը, քանի որ հիմա 21-րդ, 22-րդ դարի պատերազմը նախատեսնում, մարդ բանակում պիտի ծառայի ոչ թե 2 տարի, այ 3 տարի։ Մանավանդ մենք այս դեմոգրաֆիա չունենք, որ մենք 1.5 տարի ծառայենք։ Մենք փոքր ազգ ենք, այսինքն մեծ ենք, բայց Հայաստանում փոքր քանակով։ 2.6, 2.7 միլիոն մարդ ունենք, չէ՞։ Այս քանակը բավարար չէ։ Դրա համար ոչ թե 2 տարի, 3 տարի։ Ինչպիսին է կանխատեսում 2026 թվականը, մեկ րոպե Շատ ծանր ժամանակ բոլորի ունենք։ համար, շատ ծանր։ Ամբողջ աշխարհի։ Ամբողջ աշխարհի, Եվրոպայում շատ ծանր իրավիճակ է ստեղծվել Ռուսաստանի հետ։ Լատին Ամերիկայում սպասվում է մեծ պատերազմներ։ Շատ մեծ հնարավորություն կա, որ պատերազմ սկսվի Պարսկաստանի հետ։ Միացյալ Նահանգներ եւ Պարսկաստան, թե Ավելի շուտ Իսրայելը։ Իսրայել։ Այո։ Ու այն տվյալները, ինչ որ մենք ստանում ենք Իդլիբից, Սիրիայից, տարբեր շրջաններից, որ մենք ստանում ենք նույն կապված Սիրիայի հետ, մենք հիմա, ես պրոստ իրավունք չունեմ ասեմ ով է ու ինչ անում, որ չի բացվեմ։ Քուրդերին նոր սկսել են զինվել։ Այդ վերջի, հիշում եք, չէ՞, մի քանի օր առաջ Ալեպայում նորից բան է սկսվել այնտեղ, կրակումը։ Թուրքիայի պրովոկացիան ա եղել։ Այդ մենք Սիրիայից գիտենք։ Ու հիմա ինձ ասում են, քուրդերին ուժեղացնում են, ու քուրդերը շատ ուժեղ պատրաստում են մտնեն պատերազմի մեջ Թուրքիայի դեմ։ Համ էլ, նայեք, հիմա զինվում է շատ ուժեղ Հունաստան, Կիպրոսը, Իսրայելը եւ Ֆրանսիան իրանց օգնում, աջակցում է այդ բանով։ Հիմա իրանց պաշտպանության դոկտրինայի հետ կապված պատասխանատու է Ֆրանսիան։ Ֆրանսիան է պատրաստում Հունաստանին եւ Կիպրոսին։ Համատեղ Իսրայելի հետ զինվում են Թուրքիայի դեմ։ Այս տարի, 26 տարվա մեջ, նախատեսվում է լուրջ պրոբլեմներ կապված Թուրքիայի հետ, շատ լուրջ։ Դրա համար ես ասում եմ, նայեք, ես վերջում սենց կարճ ասեմ, այն տվյալները, որ մենք ստանում ենք Թուրքիայից, ամբողջ ռազմական գործարաններից, 24 ժամ 365 օր աշխատում են, շաբաթ կիրակի չկա։ Նոր գործարաններ են ստեղծվում։ Ամեն օր հիմա անցնում են լրիվ, անցնում են բրիգադային սիստեմա, ոչ թե դիվիզիան, դիվիզիա էլ է ունեցել, հիմա դրանք անցնում են լրիվ 25, 26 թիվ, լրիվ բրիգադային կորպուսային մակարդակն ալնելու իրանց բանակում։ Ադրբեջանցիք էլ ստեղծում են ամեն օր նոր զորամասներ, ամեն օր, ամեն օր եւ բաց եւ գաղտնի զորավարություններ են անցկացնում եւ զենք զինամթերք են առնում։ Ու հիմա նոր զենք են փորձում, ես ասում եմ, էդի կոչվում է իրանց պոլիգոնը Կարավաչարում, հատուկ տեխնիկա են առնում, որ ամբողջ մեր այդ բիսպիլոտիկներ բան Անօդաչու սարքերը։ Այո, ոչնչացնեն, նոր համակարգ են առնում, օգտագործում են, որ մեր ռադիոէլեկտրոնային պայքարը էլ ոչնչացնեն։ Հիմա ես ասում եմ, այս զորավարությունները հասկացրել են մի քանի օր առաջ իրանց պոլիգոնում, կոչվում է Լաչին պոլիգոն Կարավաճառում։ Բաց ասում են, որ լսեն ՊՆ-ում, ՊՆ-ում այդ ինֆորմացիա չկա ու չի եղել երբեք։ Չգիտեմ իրանց ռազվեդկին ինչով է զբաղվում։ Թուրքիան զինվում է, Ադրբեջանը զինվում է, ամբողջ Եվրոպան անցել է, ոնց որ Թուրքիան 24 ժամ գործարաններ աշխատում են առանց շաբաթ կիրակի։ Օրենքներ են մտածում հիմա ոնց անեն, մոբիլիզացնեն ժողովրդին եւ կանչեն բանակի 18 տարեկանից սկսած։ Ամբողջ աշխարհը զինվում է, բացի Հայաստանից։ Այդ ինչ է նշանակում, սա նախատեսում են, հասկանում են։ 26 տարի շատ ծանր տարի է։ Հետևենք զարգացումներին, պարոն Պողոսյան, 26 թվականին կհանդիպենք եւ կխոսենք արդեն կոնկրետ առարկայական։ Հույս ունեմ իմ կաբինետում։ Ես ձեզ կհրավիրեմ։ Հուսանք, հուսանք, պարոն Պողոսյան։ Այսօրվա համար այսքանն է, շնորհակալություն եմ հայտնում այսօրվա հաղորդման համար։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։